2.5 միլիարդ դրամ ներդրում իտալական սարքավորումներ եւ հումք, 3 տասնյակ նոր աշխատատեղ, Իտալիայում վերապատրաստված բարձրակարգ մասնագետներ եւ տարածաշրջանում միակ հակակարգտային ցանցերի հայ-իտալական արտադրություն Վանաձորում։ Ամեն ինչը սկսվեց 1 տարի առաջ հակակարգտային ցանցերի ներկրումն ու տեղադրումը պետության կողմից սուբսիդավորելու մասին որոշմամբ։ Բայց ընթացքում մենք համոզվեցինք, որ կա խնդիր ինքնաժեքի իջեցման մաճելիությունը ապահովելու համար։ Իտալիայից հակակարգտային ցանցերի, բետոնե հյուսիսների եւ օժանդակ այլ նյութերի ներկրումն ու տեղադրումը 1 հեկտարի հաշվով կազմում է 26-ից 30,000 եվրո։ Նույն սարքավորումներով, նույն հումքով Վանաձորում արտադրված է կիսով չափ էժան կլինի։ Հայկական Վաբատեքս ընկերությունն արել ներդրումը։ Իտալահայ Կարապետյան ընտանիքին պատկանող հանրահայտ կարմակընկերությունը տվել է խորհուրդներ, տեխնիկական լուծումներ, կազմակերպել կադրերի պատրաստումն ու արտադրության մեկնարկը։ 2025 գորից արդեն մեկնարկիչների արտադրությունը, որից հետո պլաստմասի արտադրամասը, որ աքսեսուարներ պետք է արտադրի։ Այսպիսով աշխատողների թիվը կհասնի 110-ի։ Բացմանը ներկային պաշտոնյաներ, գյուղացական տնտեսությունների ներկայացուցիչներ, որոնք հետաքրքրված են նոր արտադրատեսակով, նաև բանկիրներ ֆերմերների համար բաղձալի ցանցերը մաճելի դարձնելու վարկային խոստումներով։ Ընկերությունն էլ արդեն քայլեր է անում տարածաշրջանային շուկաներ մտնելու ուղղությամբ։ Մոտ օրերս արդեն դուք ականատես կլինեք, Վրաստանում ենք պրեզենտացիա կունենանք, արդեն պայմանավորվածություն կա, բանակցություններ է գնում Իրանի Իսլամական Հանրապետության հետ, Ռուսաստանի Դաշնության Կրասնադարի Կրայի հետ։ Իտալական կողմի հետ Վաբատեքսն սկսել է նաև Վանաձորի նախկին կահույքի գործարանի վերակառուցումն ու տեխնիկական վերազինումը։ Վրաչապապինյան Արմատ Իտանյան, Լուրեր։